Թեժուղ է, որություն խոստացած ընկերությունը չպահեց խոստումը։ Հայաստանից Ռուսաստան ընթացող միկրոավտոբուսը հունիսի 18-ին ճանապարհին վթարվեց։ 20 ուղևորներից մեկը մահացավ, մյուսները վնասվածքներով տեղափոխվեցին հիվանդանոցներ։ Ավելի ուշ պարզվեց, մեքենան անկանոն ուղևորափոխադրող է և դեռ հստակ էլ չէ, իրականում զբոսաշրջիկներ են եղել, թե Ռուսաստանում բախտ որոնելու մեկնածներ։ Նրանց գրպաններն էլ ավելի կդատարկվեին, եթե ռուսական կողմը որպես բարի կամքի դրսևորում չորոշեր սեփական միջոցների հաշվին բուժել կամազի հետ բախված միկրոավտոբուսի ուղևորներին։ Երբ որ ոչ կանոնավորով գնում եք որևէ տեղ, Ռուսաստան ու մեքենան ճանապարհին փչանում է, վարորդն ինչեցնում է ուղևորներին ու ասում է կներեք, մեքենաս փչացավ, ոնց ուզում եք ասեք։ Մարդը լրացուցիչ ծախս է անում, որպեսզի այդ կետից հասնի վերջին կետ։ Միջդեռ կանոնավոր ուղևորփոխադրման ժամանակ աստված ոչ հարցը, եթե նման դեպք լինի, ապա մեր փոխադրողը ռուսական կողմից ունի գործընկեր, որի պարտավորությունն է նման դեպքերում մեքենա ուղարկել դեպի այդ կետը ու նրա ուղևորներին մինչև վերջնակետ առանց լրացուցիչ ֆինանսական ծախսերի տեղ հասցնի։ Ցածր փոխադրավարձը մի կողմից, մյուս կողմից էլ գումար աշխատելու ցանկությունը ուղևորին ու վարորդին կամայականորեն նույն մեքենայի մոտ են բերում ու հաճախ թողնում կես ճանապարհին։ Պետության կողմից մրցույթով ընտրված կանոնավոր ուղևորափոխադրողները տարիներ շարունակ բողոքում են անկանոն ուղևորափոխադրումների անվան տակ երկիր կանոնավոր ելքում ուտքանողներից։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունում խնդրին տեղյակ են։ Տարեսկզբին կատարված օրենսդրական փոփոխությունը կարծում են կփոխի իրավիճակը անբարեխիղճ ոչ կանոնավոր ուղևորափոխադրող իրականացնող ընկերությունների մոտ։ Սահմանին արդեն պետ տուրք է գործում օրենքի պահանջը խախտելու դեպքում նաև տուգանք։ Հենց օրենքի փոփոխությամբ մենք նպատակ ենք հետապնդել, որ ոչ կանոնավորը համապատասխանի իր սահմանմանը։ Այսինքն ոչ կանոնավոր ուղևորափոխադրումը լինի հենց ոչ կանոնավոր։ Այսինքն, երբ փոխադրամիջոցը, միկրոավտոբուսը կամ ավտոբուսը հատում է պետության սահմանը, նա անպայման պետք է սահմանակետ ներկայացնի ուղևորների անվանացուցակ։ Եվ ետ դարձի ճանապարհին, երբ նույն ուղևորներով ետ է մտնում Հայաստան, այդ անվանացուցակը, որը ներկայացրել էր Հայաստանի սահմանները լքելիս, հետ դարձի ճանապարհին այդ անվանացուցակը պետք է համընկնեն։ Տարբերությունը թույլատրվում է ընդամենը 10%։ Եթե անվանացուցակը չի համընկնում, ապա օրենքով նախատեսված է վարչական պատասխանատվություն 300,000 դրամ։ Ոչ կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնողների համար արդեն մինչև 17 տեղանոց միկրոավտոբուսների համար Վրաստան ուղևորվելու դեպքում պետտուրքը սահմանին կազմում է 15,000 դրամ, Ռուսաստան 50,000 դրամ, իսկ 17 և ավելին նստելատեղ ունեցող ավտոբուսի դեպքում դեպի Վրաստան ուղղությունը արժե 50,000 դրամ, իսկ Ռուսաստան 150,000 դրամ։ Այստեղ իրականում դա մեծ նշանակություն կարող ունենալ, սա լավագույն լուծումներից մեկն է սահմանային հսկողությամբ նաև վերահսկել, բայց եթե մենք միայն սահմանային վերահսկողություն իրականացնենք, ապա այստեղ որոշակի բարդություններ կունենանք և բնականաբար ամբողջությամբ պատկերը փոխել չենք կարող, ինչը որովհետև պետք է հասկանանք, թե պայմանական հատնտեսվարողը ինչ հնարքների է գնալու համապատասխան օրենսդրական դաշտը, համապատասխան պահանջները շրջանցելու համար։ Մինչև նախարարությունում կհետևեն փոփոխված օրենքի վերած հետևանքներին, արդեն բողոքներ կան կանոնավոր ուղևորափոխադրողներից, ասում են, տուրիստների հոսքը դեպի Հայաստան ամեն կերպ խրախուսելու ֆոնին նման պետտուրքի չափ սահմանելը ազդում է նաև զբոսաշրջիկներին առաջարկվող տուրփաթեթների գների բարձրացման վրա։ Նունե Հովսեփյան, Աշոտ Խաչատրյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։